Այսում եմ տեսնում Սպիտակ Audi-ի ղեկին մեր հաղորդաշարի ռեժիսոր Մխիթար Հովակիմյանի դուստրն է Սյուզենը Նա անցյալ տարի էլ է մասնակցել փոքրիկ վարորդ ավտոմրցաշավին Սյուզեն Հովակիմյանի մրցաշավային կարիերայում մեծ ներդրում ունի Մուրզիլկա մանկապարտեզի անձնակազմը Այս հաստատությունը կարելի ասել լավագույններից մեկն է մայրաքաղաքում Տեսնենք այս անգամ ինչ արդյունք կգրանցի Մուրզիլկա մանկապարտեզի սանը։ Փոքրիկ Սյուզենը համառորեն սլանում է դեպի վերջնագից։ Դե, քեզ տեսնեմ։ Ապրես Սյուզեն, 1 րոպե 42 վայրկյան արդյունքը վատ չէ։ Ակնհայտ է, որ 1 տարվա ընթացքում այս փոքրիկ աղջնակը քրտնաջան աշխատանք է տարել բարելավելու իր ցուցանիշները։